Volorapătuit ճանապարհը մեզ հասցնում է Հայաստան-Թուրքիա սահման։ Մի փոքր անզգուշություն եւ դու թշնամու հողում ես, բայց հայրենիքի սրտում։ Ես գտնվում եմ Երվանդաշատ Բագարան ճամփաբաժնին, իմ ետևում մեր պատմական հայրենիքն է։ Սահմանամերձ այս գյուղերը միմյանցից ընդամենը 7 կիլոմետրով են հեռու, բայց տրանսպորտային անհասանելիությունը լուրջ խնդիրներ է ստեղծում այստեղ։ Այստեղ ենք գյուղի երիտասարդների հրավերով, մեր օգնության կարիքն ունեն։ Արև ձեզ։ Ես Արևիկն եմ։ Հարևան Բագարանում գործում է Արմաթ ինժեներական լաբորատորիա, բայց Երվանդաշատի երեխաներն այստեղ հաճախել չեն կարող, ոչ թե հեռավորության, այլ տրանսպորտի բացակայության պատճառով։ Էդգար Չիբուխչյանը Բագարանից է, հետաքրքրված լինելով ՏՏ ոլորտով, համապատասխան կրթությունը շատ է կարևորում, ասում է, Բագարանի երեխաների ու երիտասարդների կյանքում նկատելի փոփոխություն բերեց Արմաթը։ Գյուղում երեխաներ կային, որ ընդհանրապես չգինեին համակարգիչը ինչ բան է։ Դրա համար ավելի շատ ուսուցում տալու համար տվյալ ոլորտը փորձեց իրանց կյանքի մեջ փոփոխություն ներառել։ Հիմա երեխաներ կան, որ տիրապետում են տվյալ ծրագրի մեջ ու իրանց մեջ առաջացել է մի հատ սենց ինչ-որ ցանկություն, որ մեծանամ, ես դառնամ ծրագրավորող։ Սահմանամերձ գյուղում կյանքը շատ է տարբերվում սովորականից, այստեղ հետաքրքրությունները քիչ են։ Երվանդաշատը մարզ կենտրոնից հեռու է 43 կիլոմետր։ 21-րդ դարում քաղաքակրթությունը այստեղ դժվար է հասցնել։ Մեզ ցույց են տալիս իրենց դպրոցն ու հպարտանում, որքան էլ հեռու են, բայց կրթությունը բարձր մակարդակի վրա է, միայն թե թվային գրագիտության պակասը նկատելի է։ Հիմա փորձում են լրաց բացը։ Մենք հայտ ուղարկեցինք 50 Արմաթ լաբորատորիա Հայաստանի Հանրապետության բոլոր ցանցերում ծրագրին։ Հաջողությամբ այդ 50 ցանկի մեջ ենք ու այսօր գրեթե 2 ամիս առաջ սկսեցինք մեր դասընթացները, վերապատրաստման աշխատանքները ու այսօր արդեն մեր դպրոցը այդ 50 ցանկի մեջ է։ Ունենալ Արմաթ ինժեներական լաբորատորիա, սա է գյուղի երիտասարդների եւ պատանիների երազանքը։ Արգիշտի Աբրահամյանը իր գյուղը շատ է սիրում։ Երազում է դառնալ ծրագրավորող։ Երազանքի ճանապարհին միակ խոչընդոտը կրթության պակասն է։ Մեր գյուղը քաղաքից շատ հեռու է եւ մենք չենք կարողանում գնալ քաղաք եւ սովորել։ Դրա համար մենք ուզում ենք, որ մեր գյուղում բացվի ինչ-որ մի խմբակ, որպեսզի մենք կարողանանք այցելել այնտեղ եւ սովորել։ Մեզ իր դասարան է ուղեկցում, պատմում ընկերների մասին։ Դասերից հետո է եկել, ասում է, թե չէ դասընկերներն էլ կներկայացնեին, թե որքան կարևոր է հաջողել այս նախաձեռնությունը։ Դպրոցը նույնիսկ վերանորոգված ազատ սենյակ ունի, եթե կարողանան դրամահավաք կազմակերպել եւ կահավորել այն, ապա Արմաթը իրենց գյուղել կգա։ Ինչպես եղավ, որ դուք որպես ակտիվիստ ներգրավվեցիք այս աշխատանքներում։ 2-3 տարի է երազանք ունենք, որ Երևանդաշատ գյուղում ունենայինք Արմաթ ինժեներական լաբորատորիա ու երբ ծրագիրը մեկնարկեց, մրցույթը մեկնարկեց 50 Արմաթ լաբորատորիա Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում, մեր տնօրինությունը հայտ ուղարկեց, որպեսզի հնարավորության դեպքում մեր դպրոցն ունենա Արմաթ ինժեներական լաբորատորիա ու մենք հաջողությամբ այդ 50 ցանկի մեջ ենք։ Դպրոցի տնօրինության կողմից առաջարկ ստացա, որպեսզի կազմակերպչական թիմում ներգրավեմ ու արդեն 2-3 ամիս է դասընթացներ անցանք, վերապատրաստվեցինք ու սկսեցինք ծրագիրը։ Ինչ ակնկալիք ունեք մեր նկարահանումից, հարցին ուղիղ պատասխան է հնչում։ Առաջինը մենք ակնկալում ենք տեսանելիություն ու տեսանելիության բարձրացում, որովհետև մարդիկ չգիտեն, չեն լսել Երևանդաշատի դպրոցի կարիքների մասին ու այս ռեպորտաժով կարծում եմ ցույց ենք տալիս Երևանդաշատի կարիքները, որ իրոք երիտասարդներն ունեն ՏՏ բարձր տեխնոլոգիական կրթություն։ 21-րդ դարում անիմաստ է ապրել առանց 21-րդ դարի համահունչ կրթության։ Ինչպես կարող են օգնել Երևանդաշատի երեխաներին մեր տեսանյութը դիտողները, Վիգենը մանրամասն ներկայացնում է։ Սեպտեմբերի 12-ից ռեարմենիա կայքը արդեն հասանելի կլինի։ Մենք կտարածենք Երևանդաշատի Գևորգ Այվազյանի անվան միջնակարգ դպրոցի Facebook-յան կայքերով, սակայն ռեարմենիա հարթակ, երբ գրենք ռեարմենիա ու Երևանդաշատի միջնակարգ դպրոց, միանգամից կլինի մեր հարթակը, ներկայացված կլինի նախ առաջին գյուղը, դպրոցը, հետո արդեն ամբողջ ծրագրի մասին տեղեկությունը այդտեղ կլինի։ Հանգանակություններ կարող են ուղարկել բոլորը ռեարմենիայի միջոցով, իսկ մինչ այդ գյուղում բոլորն անհամբերությամբ կսպասեն։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։